Մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով ողջունում եմ յուրաքանչյուրիդ եւ Աստծո փառք եմ տալիս այս պատեհության համար, որ ունենք միասնաբար իր ներկայության մեջ, իր խոսքի ներքո մեր պաշտամունքը եւ գովաբանությունը բարձրացնել առ Աստված։ Այս ուղղությամբ հրավիրում եմ ձեզ ձեր Աստվածաշնչները բանալ ինձ հետ միասին Մատթեոս ավետարանի 16-րդ գլխից 24-րդ համարից պիտի կարդամ Տիրոջ պատվական խոսքը։ Ավետարան ըստ Մատթեոս 16-րդ գլուխ 24-րդ համար։ Այն ժամանակ Հիսուսը իր աշակերտներին ասեց. Եթե մեկը կամենում է իմ ետևից գալ, թող իր անձը ուրանա եւ իր խաչը առնե եւ իմ ետևից գա, որովհետեւ ով որ իր անձը ուզե ապրեցնել, կկորցնե նրան, եւ ով որ իր անձը կորցնե ինձ համար, կգտնե նրան, որովհետեւ ինչ օգուտ ունի մարդ, որ բոլոր աշխարհը ստանա եւ իր անձը կորցնե, կամ ինչ գին կտա մարդ իր անձը փրկելու համար, որովհետև մարդի որդին գալու է իր հոր փառքովը իր հրեշտակների հետ, եւ այն ժամանակ ամեն մեկին կհատուցանե նրա գործերի համեմատ։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, այստեղ կանգնողներից կան ոմանք, որ մահ չեն ճաշակել, մինչև որ մարդի որդին տեսնեն իր թագավորությունովը գալիս։ Աղոթենք։ Երկնավոր Հայր, քեզի սրտի խորքից փառք ենք տալիս։ Շնորհակալ ենք այս պատեհության համար, որ ունենք, պաշտելու քո սուրբ անունդ։ Հիմա աղաչում ենք, ով Հայր, որ մեզ առիթ շնորհես եւ ուժ կարողություն պարգևես, որ պատշաճ կերպով բարձրացնենք մեր երկրպագությունը քո առաջիդ։ Տեր, իմ աղաչում եմ, որ հիմա խոսքդ օրհնես, Սուրբ Հոգի Տեր, այն խոսքը, որ դու հեղինակել ես, Տեր Հիսուս, քո արժանիքովդ կանգնում ենք, քո հոր առաջին, որպես քո փառքի ժառանգակիցներ, քո մեջդ կանգնած Աստծո որդեգրված որդիներ, ու փառք ենք տալիս երակումի էությանդ, փառք, պատիվ, զորություն, հիմա եւ հավիտյանս վայելը միայն քեզ ով Աստված, օրհնիր ունկընտրողները, օրհնիր մեզ բոլորս, որ տեսնում ենք, լսում ենք այս խոսքդ եւ մեր սրտերի մեջ պտղատու դարձրու իբարս քեզ։ Ամեն։ Սիրելիներ, այսօր Տիրոջը խոսքին հատվածին, որ կարդացինք, հենված, մեր ուշադրությունը պիտի կենտրոնացնենք Տեր Հիսուսին հետևելու գնի վրա։ Եվ հարց պիտի տանք ու պատասխանենք, թե ո՞րն է Հիսուսին հետևելու նշանակությունը։ Ինչ է Հիսուսին հետևելու պատճառը։ Ապա թե ինչ կլինի, եթե մեկը նրան չհետևի, իսկ ինչ է խոստացված նրան, ով որ կհետևի Հիսուսին։ Այս հարցումներին պատասխանելու համար այսօրվա բնական հատվածը 4 ստորաբաժինների կամ կետերի ենք բաժանում։ Առաջին կետում պիտի նայենք Հիսուսի հետևելու կոչին։ Սա այն հրամայականն է, որ Տերը ուղղում է իր ետևից գնալ փափակողներին։ Իսկ երկրորդ կետում պիտի նայենք Հիսուսին հետևելու պատճառին։ Սա տեղեկատվական այն սկզբունքն է, որի միջոցով Տերը մեզ բացատրում է, թե ինչու հարկ է գնալ Հիսուսի ետևից։ Իսկ երրորդ կետում պիտի նայենք Հիսուսին չհետևելու հետևանքին եւ կորստին։ Սա այն ահազանգն է, որ Տերը նրան չհետևելու ահավոր հետևանքից զգուշացնելու եւ դրանից ազատվելու համար է հնչեցնում։ Իսկ չորրորդ եւ վերջին կետում պիտի նայենք Հիսուսի հետևելու շահին, վարձատրության կամ հատուցմանը։ Սա մեր ուշադրությունը կենտրոնացնելու է Հիսուսին հետևելու նկատմամբ Աստծո տված խոստման վրա ու բոլոր նրան իրապես հավատացողներին սպասվող երջանիկ հույսի վրա։ Սակայն այսօր ժամանակի սահմանափակության պատճառով միայն նկատի պիտի առնենք առաջին երկու կետերը։ Իսկ Տերը կամի հաջորդիվ պատգամով երրորդ եւ չորրորդ կետերին պիտի անդրադառնանք։ Ուրեմն այսօր նախ պիտի խոսեմ Հիսուսին հետևելու կոչի մասին, հետո Հիսուսի հետևելու պատճառի մասին, իսկ Հիսուսի չհետևելու հետևանքի եւ Հիսուսին հետևելու հատուցման երրորդ եւ չորրորդ կետերը պիտի թողնենք մյուս անգամվա համար։ Ուրեմն նկատի առնենք առաջին կետը։ Հիսուսին հետևելու կոչը։ 24-րդ համարում կարդում ենք, թե Տեր Հիսուս իր աշակերտներին ասում է. Եթե մեկը կամենում է իմ ետևիցս գալ, թող նա իր անձը ուրանա
իր խաչը առնի եւ իմ ետևից գա։ Այս նախադասության մեջ Հիսուսի կողմից իր աշակերտներին տրված հրամայական կոչն ենք տեսնում։ Սա Տիրոջ աշակերտության կոչն է։ Այս կոչով Տերը ուսուցանում է, թե ով է իրական Հիսուսին հետևողը։ Եվ այդպիսով նաև երևան է գալիս, թե ով չէ նրան հետևողն ու աշակերտը։ Այս կոչով Տերը կեղծ ավետիսին, կեղծ աշակերտին, կեղծ աստվածաբանության, սխալ ու հակասուրբկրային հոգևորականության մի մահացու հարված է հասցնում։ Այս կոչով Տերը ցույց է տալիս, թե նրանք, ովքեր առողջության եւ բարօրության ավետիս են կարոզում, նրանք, ովքեր անձնակերտման եւ ինքնազարգացման ավետիսն են կարոզում, նրանք, ովքեր հաջողության, հանգստության ու հարստության համար են Հիսուսին հետևում ու քարոզում, նրա իսկական աշակերտները չեն, այլ նրանք ստախոսներ են, կեղծ խաբեբաներ են, հավատացյալանմաններ են, բայց նրանք Հիսուսի աշակերտները չեն։ Հիսուսի ետևից գնալը ունի իր յուրահատկությունները, որոնց Տերը իր տված կոչի մեջ շատ պարզ եւ հստակ կերպով նշում է։ Նա այս կոչի մեջ տված իր ետևից գնալու յուրահատկությունները նշելով պարզում է, թե թակից առաջ կա խաչ, փառքից առաջ կա չարչարանք, վարձատրությունից առաջ կա զոհողություն։ Տերը այս իր կոչով սովորեցնում է, թե նրա իրական աշակերտի համար ստանալուց առաջ կա տալ, գտնելուց առաջ կա կորցնել։ Այս առաջին անգամը չէր, որ Տերը աշակերտության գնի եւ յուրահատկության մասին էր խոսում։ Մատթեոս 10-ի մեջ 37-րդ համարից սկսյալ Տերը արդեն ասել էր. ով որ իր հորը կամ մորը ինձանից ավելի է սիրում, նա ինձ արժանի չի, եւ ով որ իր որդին կամ աղջիկը ինձանից ավելի է սիրում, նա ինձ արժանի չի, եւ ով որ չի առնում իր խաչը ու իմ ետևից գալիս, նա ինձ արժանի չի, ով որ իր անձը գտնում է, կկորցնե դրան, եւ ով որ իր անձը ինձ համար կորցրեց, նա կգտնե նրան։ Նաև Տերը Մարկոս 10-ի մեջ 21-րդ համարում այն օրինապահ եւ հարուստ երիտասարդին, ով եկել էր ու Տիրոջ հարց էր տալիս, թե ինչ գործեմ, որ հավիտենական կյանքը ժառանգեմ, նրան այսպես պատասխանեց. մեկ բան պակաս է քեզ, գնա, ինչ որ ունես, ծախիր եւ աղքատներին տուր, եւ գանձ կունենաս երկնքումը, եւ ավելացրեց, եւ խաչդ առած եկ իմ ետևից։ Նաև Հովաննու 12:25-ի մեջ Տեր Հիսուս ասեց. իր անձը սիրողը կկորցնե նրան, եւ այս աշխարհքում նրան ատողը հավիտենական կյանքի մեջ կպահի նրան։ Այս բոլորը ասելուց եւ ուսուցանելուց հետո Հիսուսի աշակերտները տակավին չէին անդրադառնում, թե ինչ բանի համար էին նրանք կանչվել։ Աշակերտներից շատերը, ու եթե ոչ բոլորը, այն տպավորության տակ էին, թե Հիսուս հրեից թագավոր լինելով, հրեական երկրավոր թագավորություն պիտի հիմներ եւ շուտով հրեից ազգը հռոմեական դաժան բռնակալությունից պիտի ազատեր։ Այս տպավորությամբ պարուրված, հետևաբար նրանք կարծում էին, թե երբ որ Հիսուս այսպիսի մի թագավորություն հաստատեր, շատ պարզ էր, որ նրա հետևորդները, այսինքն իրենք, օրվա նախարարները, պետական պաշտոնյաները ու մեկը Հիսուսի աջին ու մյուսը նրա ձախին նստող պետական առաջնորդները պիտի դառնային։ Այս մարդիկը երբևիցե չէին փափագում ընդունել այն խորհուրդը, թե իրենց կանչող Մեսիան պիտի մերժվեր, պիտի տառապեր, պիտի սպանվեր, ու ոչ էլ նրանք ակնկալում էին, թե իրենք էլ իրենց առաջնորդի պես միգուցե նմանատիպ տառապանքների եւ չարչարանքների պիտի ենթարկվեին։ Նրանք Աստծո պես չէին մտածում, այլ ընկած մարդկանց պես էին մտածում, որովհետև հենց այդ պատճառով էլ մի քանի համարներ վերևումը
Տերը Պետրոսին ասաց, թե նրանց միտքը մարդկային բաների վրա դրված էր ու ոչ թե Աստծո բաների վրա։ Իրականությունը այն էր, որ նրանց ուղղած Հիսուսի աշակերտության կոչը երբևիցե մարդկային եւ երկրավոր թագավորության ու երկրավոր թագավորի ետևից գնալու կոչ չէր։ Իսկ պարագան նույնը նաեւ մեզ համար այսօր։ Հիսուսով փրկված հավատացյալներից ուղղված Հիսուսի կոչը նույն կոչն է։ Երբևիցե չխաբվենք այսօրվա ծուռ եւ սատանայական ուսուցմունքներից, որոնք սովորեցնում են, թե Հիսուսին հետևողը անպայման կլինի առողջ, հաջող, հարուստ ու հանգիստ։ Սա ծուռ եւ հակասուրբգրային խորհուրդ է։ Եվ այս քարոզողները սատանայի պաշտոնյաներն են ու ոչ թե Հիսուսի հետևորդները։ Նրանք գառան մորթով պատված գայլեր են, ովքեր մարդկանց հոգիներն են որսում, նրանց հոշոտում եւ նրանց խաբելով դեպի հավիտենական կորուստ են առաջնորդում։ Երկրորդ Տիմոթեոս 3:12-ի մեջ Աստծո խոսքն ասում է. ամենքը, որ կամենում են աստվածպաշտությամբ ապրել Քրիստոս Հիսուսումը, հալածանք պիտի կրեն։ Այլևայլություն չկա։ Եվ ավելացնում է, բայց չար ու խաբեբա մարդիկ հառաջ կգնան չարության մեջ, մոլորեցնելով եւ մոլորվելով։ Ուստի մեզ հարկ է ճշմարտապես իմանալ, թե որն է Հիսուսի աշակերտելու կոչի իրական հետևորդի յուրահատկությունները։ Տերը իր ետևից գնացողին ինչպիսի աշակերտության է կանչում։ Տեսեք, Տերն ինքն ասում է, թե իր ետևից գնացողը այս 3 տվյալները պիտի ցուցաբերի։ Նախ ասում է, թե նա որ կամենում է իմ ետևից գալ, թող իր անձը ուրանա։ Ուրանալ բառը իր բնակիր հունարեն լեզվով նշանակում է լրիվ անսեփականացնել, ամբողջությամբ վազանցնել, կատարելապես մեկին մի բանից կամ մի ուրիշ էակից բաժանել, ջոկել, հեռացնել, այդ բանը կամ այդ էակը չեղյալ համարել։ Դա է նշանակում ուրանալ։ Աստվածաշնչի մեջ հիշում եք Պետրոսի համար այս նույն ուրանալ բառն է գործածվել, երբ կարդում ենք, թե նա 3 անգամներ Տիրոջը ուրանալով ասեց, ես նրան չեմ ճանաչում։ Հետո էլ իր շուրջը գտնվող մարդկանց ավելի ուժգին շեշտեց, թե ես չգիտեմ, թե ինչ բանի մասին եք խոսում։ Պետրոսը Հիսուսին ուրանալով ճանաց իր անձը Հիսուսի անձից բաժանել, նրանից ջոկվել, նրան իր անձնականը եւ սեփականը չհամարել։ Ճիշտ այսպիսի մի ուրացման մասին է խոսքը, երբ Հիսուս ասում է. ինձ հետևողը թող իր անձը ուրանա։ Նախ պետք է ասել, թե այս անձնուրացությունը չի նշանակում մեր անհատական եւ մեր ընտանիքի կամ մեր ֆիզիկական էության նկատմամբ անհոգ լինել, անուշադիր լինել եւ անխնամ գտնվել։ Դա չի նշանակում։ Տերը մեզ մեր անձը ուրանալու կոչով մեզ չի կանչում, որ մենք մեր անհատականությունը կորցնենք, մեր ով լինելը անարգենք, ոչ էլ մեր անհատական արժանապատվությունը անպատվենք ու մեր բարեկեցկությունը ոտնակող անենք, երբևիցե այդ չի նշանակում։ Այլ անձնուրացումով Հիսուսի հետևորդը Սուրբ Հոգի Աստծուց իր մեջ վերածնված նոր մարդուն իր առաջվա մեղսալի, մեղքի գերի, մեղքի ստրուկ, Աստծո թշնամի, Աստծուց փախչող, Աստծուն ատող, Աստծուն հակառակ անձից լրիվ հեռացնում է, ջոկում է։ Հիսուսի հետևորդի մեջ սկսված նոր բնույթը, նոր անձը, նոր մարդը նրա հին մարդու եւ այն մեղած բնության հետ երբևիցե բան ու գործ ունենալու չէ։ Դրան անսեփականացնելու է, դրան չեղյալ համարելու է ու աստվածաշնչային լեզվով նա իր հին մարդը իր մեջ սպանելու է ու այսպիսով իր հին անձին ուրանում է։ Անձ ասելով Տերը մատնանշում է մեր ներքին հին եւ անփրկյալ բնությունը,
որը իր մեղսալի հակումներով մարդուս մեջ հայտնաբերում է ինքնասիրությունը, հպարտությունը, գոռոզությունը, անպարտավանությունը։ Հին անձը բնածին մարդուս մեջ ապրող այն մեղավոր, մեղսամիտ, ըմբոստ, ինքնակամ, ինքնավար եւ աննազանդ եսն է, որը ցավոք սրտի մինչև երկինք հասնել հավատացյալների մեջ ունի իր արմատները եւ մնում են այն մեղքի հունդերը, որոնց մենք ամեն օր պիտի սպանենք, ամեն օր պիտի ուրանանք։ Այն եսն է, ով ուզում է ամեն բանի վրա ինքը իշխել, ամեն տեղ ինքը երևալ, ամեն բանի մեջ իր կամքն ու ուզածը գործադրել եւ հառաջադրել, ամեն պարագաներում ուրիշներ իրեն հնազանդվեն, քան թե ինքը հնազանդի, ամեն ժամանակ ինքը փառավորվի եւ ամենքից ինքը շոյվի։ Տիրոջ ետևից գնացող աշակերտին առաջնակարգ պարտականությունն է, որ նա այս իր պիղծ եսը անձը հպարտ ու գոռոզ անձնասիրությունը ուրանա, իր մեղսալի եսասիրությունը չեղյալ համարի, իր անպարտավանությունից ջոկվի, դրան իր կյանքից ու իր առօրյայից հեռացնի, անսեփականացնի։ Այս անձնուրացումը ոչ թե միայն կատարվում է փրկության պահին, արդարացման արարքի մեջ, երբ որ մեղավորը ամենայն խոնարհությամբ իր մեղավոր եւ հանցապարտ վիճակով խաչի ոտն ընկած Հիսուսին հավատալով եւ իր մեղքերից դարձի գալով Տիրոջից ողորմությունը շնորհք է ստանում, այլ նաեւ այս նույն անձնուրացությունը այդ կետից հետո այս նույն եսի եւ անձի նկատմամբ շարունակվում է հավատացյալի ամենօրյա սրբագործության կյանքի ընթացքում, մինչ նա իր կյանքի բոլոր օրերում շարունակաբար գնում է Հիսուսի ետևից եւ շարունակաբար ուրանում է իր անձը ամեն օր։ Հռոմեացիս 8:13-ի մեջ Աստվածաշունչը մեր հին մարդուն մարմին բառով է նշում եւ այդ մարմնից, այսինքն մեր հին մարդուն ուրանալու մասին մեզ այսպես է ուսուցանում եւ ասում. Եթե մարմնավորապես ապրենք, այսինքն եթե հին մարդու եւ հին բնության համեմատ ապրենք, կմեռնենք, բայց եթե հոգով մեծատար հյով, այսինքն սուրբ հոգով, բայց եթե հոգով ապրենք, մարմնի գործերը սպանենք, կապրենք։ Իսկ Կողոսացիս 3:5-ի մեջ Աստծո խոսքը մեզ հին մարդու կամ մեղած բնության արարքները ուրանալու մասին այսպես հրահանգ է տալիս եւ ասում է Կողոսացիս 3:5 Ուրեմն սպանեցեք ձեր անդամները, որ երկրի վրա են, ինչ են որ պիտի սպանենք։ Պոռնկությունը, պղծությունը, կիրքերը, չարցանկությունը եւ ագահությունը, որ կռապաշտություն է։ Նաև Եփեսացիս 4:22-ի մեջ կարդում ենք. Ձեզանից դուրս հանեք առաջի գնացքի պես եղող հին մարդը, որ խաբեբայության ցանկությունով ապականված է։ Ուրեմն տեսնում ենք, թե մեղավոր մարդու փրկության պարագային եւ նաեւ հավատացյալի սրբագործության կյանքի ընթացքում նրա Հիսուսի ետևի գնալու ամենամեծ արգելակը հենց իր անձն է, իր եսն է, որից Տերը իր հետևողին, իր աշակերտին կանչում է դրան ուրանալ, դրանից հեռանալ, դրան անսեփականացնել։ Նաև տեսնում ենք, թե անձնուրացությունը միմիայն փրկության պահին հայտնված մի յուրահատկություն չի, այլ դրա հետ միատեղ դա հավատացյալի ամենօրյա եւ շարունակական սրբագործության կյանքի ընթացքում տեղի ունեցող արարք եւ պայքար է։ Նաև տեսնում ենք, թե Հիսուսի իրական հետևորդը իրապես Աստծո հոգուց վերածնված լինելով, նա հետևելու է իր նոր բնություն, այն Աստծուն, որ տվավ այդ նոր բնությունը, հետևելու է այդ Աստծո կամքին եւ հնազանդելու է այդ Աստծո խոսքին եւ փառավորելու է այդ Աստծուն, ոչ թե ինքն իրեն։ Հռոմեացիս 7:18-ի մեջ Պողոս առաքյալ իր սրբագործության կյանքի համար իր անձը ուրանալու նկատմամբ այսպես է ասում. Գիտեմ, որ ինձանում, այսինքն իմ մարմնումը մի բարի բան չի բնակվում։ Ուստի հասկանում ենք, թե
ուրանալ անձը նշանակում է անկեղծաբար եւ իրականապես համոզվել, թե մեր մարդկային որևէ մի տվյալը մեզ Աստծո առաջին չի արդարացնում, ոչ էլ մեզ Աստծո առաջին գնահատելի դարձնում եւ մենք մեզանից նրան նվիրելու որևէ մի արժանի բան չունենք ու որևէ մի արժանիք չենք ներկայացնում մենք մեզանից։ Հռոմեացիս 13:14-ի համեմատ անձ ուրանալ նշանակում է հին մարդու կամ մարմնավոր բնության համար որևէ խնամք չտանել դեպի ցանկություն։ Նաև Փիլիպպեցիս 3:3-ի մեջ այդ նշանակում է մարմնի կամ հին մարդու հին բնության վրա բացարձակապես չվստահել։ Անձ ուրանալ նշանակում է բացարձակապես մեր անձնակամությունը եւ անձնապահությունը մերժել եւ մեր անձը ամբողջովին Տեր Հիսուս Քրիստոսի տիրության ենթակա դարձնել եւ եթե լինի որևէ պանծալի մի բան, որևէ մի պարծենալի պարագա եւ պատճառ, հավատացյալը միմիայն Տիրոջմով պարծենա։ Մատթեոս 5:3-ի մեջ այս բոլորը ամփոփելով Տեր Հիսուս ասեց, թե Աստծո թագավորության մաս կազմելու առաջին հարկավորությունը հոգով աղքատ լինելն է ու հոգևորապես տնանքն է, որ Աստծո թագավորությունը ժառանգելու եւ երանելի դառնալուն է արժանանում։ Ապա նաեւ Հիսուսի հետևելու կոչում Տերն ասում է անձը ուրանալու հետ միատեղ նրա հետևողին հարկ է վեր առնել իր խաչը։ Ինչ է նշանակում Հիսուսին հետևելու համար մեզ վեր առնել մեր խաչը։ Նախ ասենք, թե դա ինչ չի նշանակում, որովհետև շատեր իրենց նեղությունները խաչ կրել են համարում եւ հավատացյալի կյանքում նրա կրած զանազան ընդհանուր դժվարությունները խաչ կրել չի։ Օրինակի համար անհավատ ամուսին կամ կին ունենալը եւ նրանցից հալածանք եւ հակառակություն կրելը խաչ կրել չի։ Անհնազանդ եւ ըմբոստ զավակներ կամ տրտնջող կեսուր կամ դաժան կեսրայր կամ անտարբեր հարս կամ անհոգ փեսա ունենալը խաչ վերառնել չի։ Նաեւ մարմնավոր հիվանդություններ, նույնիսկ անբուժելի եւ անտարմանելի ցավերով բռնվելը, հաշմանդամությունը կամ որևէ կաշկանդություն ու անկարողություն ունենալը խաչ վերառնել չի։ Նմանապես անկորձ մնալ, սիրելի կորցնել, վիշտ ու ցավ կրել, դրամ չունենալ, կոտր ընկնել, աննպաստ եւ անհաջող վիճակների մատնվել, պատերազմում պարտվել ու սրանց նման հազար ու մի մարդկային կյանքում տեղի ունեցող դժվարություններ ու նեղությունները խաչ վերառնել չեն։ Ինչու՞։ Որովհետև այսպիսի բաները տեղի են ունենում նաև ոչ հավատացյալների եւ աշխարհում ապրող բոլոր հեթանոս կամ նույնիսկ անաստված մարդկանց կյանքում։ Սրանք մեղքի հետևանքներ են, ոչ թե խաչ վերառնել։ Իսկ խաչ վերառնելը յուրահատկաբար եւ բացառաբար վերապահված է միմիայն վերստին ծնված հավատացյալի եւ Հիսուսի իրական հետևորդ աշակերտի համար, ով անձնուրացությամբ փափակում է հետևել Հիսուսին։ Հիսուսի օրոք մարդկանց համար խաչը շատ ցավոտ եւ ցցուն նշանաբան էր։ Նրանց համար խաչը զարտեղեն եւ պարծանքի նշան չէր, այլ խաչը այն օրերին ամոթի, անեծքի, խայտարակության եւ մահով դատապարտված ամենագեշ հանցագործ անօրենի համար վերապահված արտար մահապատժի նշան էր։ Երբ աշակերտները Հիսուսից լսեցին խաչ վերառնելու մասին, նրանք իրենց մտքում մահապատժի դատապարտված այն հանցագործ եւ որջրագործ մարդուն էին տեսնում, ով իր մահապատժի գործիքը իր ուսին առած քաղաքի փողոցներից քայլելով դեպի իր մահապատժավայրն էր քայլում։ Նա դեպի մահ էր քայլում եւ իր ուսին դրել էր հենց իր կախաղանը ու շալակած տանում էր այնտեղ, ուր պիտի խաչվեր։ Աշակերտների համար խաչ վերառնել նշանակում էր դեպի մահ քայլել։ Այս պատկերը գործածելով Հիսուս սովորեցնում է, թե նրան հետևողը Հիսուսին հետևելու պատճառով
ամեն տեսակի իր դեմ բարձրացած տառապանքի, նեղության, հալածանքի, թուքումրի, ցավի, վտանգի, անհանգստության եւ նույնիսկ էլ երբեմն հենց ֆիզիկական մահին ենթարկվելու պատրաստակամություն պիտի ունենա։ Անշուշտ է ոչ բոլոր հավատացյալներն են նույնանման չարչարվում, նույնանման տառապում կամ ցավ քաշում։ Նաև դա ուղիղ է, որ ոչ բոլոր հավատացյալներն են իրենց հավատքի համար մարտիրոսվում։ Սակայն բոլոր հավատացյալները տարբեր տեղերում, տարբեր ձևերով, տարբեր չափերով, տարբեր միջոցներով իրենց հավատքի համար տարբեր նեղություններ ու հալածանքներ պիտի կրեն ու կկրեն։ Եվ դա է հավատացյալի խաչ առնելու իմաստը ու նշանակությունը։ Հիսուսին հետևողը անպայմանորեն Հիսուսի հետևելու համար նեղություն եւ հալածանք կկրի եւ այսպես կամ այնպես իր հետ վեր կառնի իր խաչը։ Առանց այսպիսի նախատինք ու հալածանք կրելու պատրաստակամության Հիսուսին հետևելը անհնար է, սիրելիներ, եւ երբ մենք որպես Հիսուսի հետևից գնացողներ վեր առնենք մեր խաչը եւ մեր հավատքի համար կերպ նեղությունների մատնվենք, մենք պետք է հիշենք առաջին Պետրոսի մեջ 4:12-ից սկսած համարները, ուր կարդում ենք Աստծո խոսքը, որ ասում է. Առաջին Պետրոս 4:12-ից սկսյալ. Սիրելիներ, օտար բան մի համարեք այն բորբոքված նեղությունը, որ ձեզ փորձելու համար է լինում, իբրև թե օտար բան է պատահում ձեզ, այլ ուրախ եղեք, իբրև Քրիստոսի չարչարանքին մասնակից եղածներ, որ նրա փառքի հայտնության ժամանակումն էլ ցնծալով ուրախանաք։ Երանելի եք, եթե Քրիստոսի անունի համար նախատվեք, որովհետև փառքի եւ Աստծո հոգին ձեր վրա է հանգչում, նրանցից հայհոյվում է, բայց ձեզանից փառավորվում է։ Խաչը այն նեղությունն ու հալածանքն է, որ Հիսուսին հետևողը նրա վրա իր հենած հավատքի համար կրում է։ Տերը իր հետևորդներին առողջ, ուրախ, հանգիստ, հաջող, հարուստ կյանք չի խոստանում, սիրելիներ։ Այդպիսի կանչով չի կանչում։ Դա սուտ է։ Այդպիսի ավետիսը սատանայական է։ Այդ քարոզչությունը դիվային է։ Եվ այդպիսի ավետիս քարոզողները սատանայի որդիկն ու սատանայի հետևորդներն են։ Իսկ նրանք էլ, որ միգուցե վկայում են, թե իրենք Հիսուսին են հետևում, բայց երբ կյանքի նեղության արևը տաքանում է եւ նրանց հավատքի հասկին է զարկում, ըստ Տիրոջ ասացին, նրանք երբ չորանում ու անհետանում են, պատճառ այն է, որ նրանց վկայությունը իրական վերստին ծննդի արմատ չունի։ Նրանք վերստին ծնված չեն։ Նրանք վերստին ծննդյան նախապայման վիճակը չունեն եւ դրա համար նրանց պարզ բերնով վկայությունը չորանում է եւ նրանք Հիսուսին հետևելուց կանգ են առնում։ Այսպիսիները միգուցե վկայեն, թե Հիսուսին են հետևում, բայց իրականության մեջ նրանք տակավին իրենց մեղքերի մեջ մեռած վիճակում են եւ իրապես Հիսուսի ետևից գնալու համար նախ վերստին ծննդյան կարիքը ու պետք ունեն, առանց որին անհնար է հավատալ, դարձիկալ եւ մեղքերից քավություն գտնելով Աստծո առաջին արտարանալ։ Իսկ Տերոջ կոչի մեջ նաեւ տեսնում ենք մի երրորդ ազդակ, որ Տերը կանչում է իր հետևորդին ոչ միայն իր անձը ուրանալ ու ոչ միայն վեր առնել իր խաչը, այլ նաև որ նա գնա Հիսուսի ետևից։ Տերն ասեց. թող նա իր անձը ուրանա, իր խաչը վեր առնե եւ իմ ետևիցը գա։ Նայեցեք, որևէ մեկը կարող է որևէ մի մարդու ետևից գնալ, բայց այստեղ Հիսուս հատկապես նշում է, որ իր անձ ուրացողը եւ իր խաչը վեր առնող աշակերտը պետք է գնա Հիսուսի ետևից ու ոչ թե ինչ-որ ուրիշ մեկի ետևից կամ ինչ-որ մի փիլիսոփայության կամ ուրիշ մի գաղափարականի ետևից։ Մենք որպես Հիսուսի աշակերտներ գաղափարականի չենք հետևում, փիլիսոփայության չենք հետևում, կրոնի չենք հետևում, այլ մենք հատկապես, բացարձակապես,
բացառապես եւ յուրահատկաբար հետևում ենք խաչյալ ու հարուցյալ փրկիչ ու Տեր Հիսուս Քրիստոսին, ով մեր տեղ անմեղ ու ուղղարար մարդկային կյանք ապրեց եւ մեր փոխարեն այն իր անմեղ եւ ուղղարար մարդկային կյանքը խաչի մահով որպես մեր մեղքերի պատժահատույց զոհեց եւ ապա երրորդ օրը մահի վրա հաղթելով մեռելներից հարություն առավ եւ մեզ իր կյանքով ու մահով եւ հարությամբ Աստծո հետ հաշտեցրեց մենք այդ Հիսուսին ենք հետևում դրա համար երբ Հիսուս ասում է թող նա գա իմ ետևից նրա կատարած այս կոչը մի յուրահատուկ կոչ է, մի բացառիկ կոչ է, մի ինքնուրույն կոչ է։ Թեպետ այս կոչը արտաքնապես ուղղված է բոլոր մարդկության, բայց ներքնապես Աստծո հոգին դրան ազդեցիկ է անում նրանց համար, ովքեր անցյալի հավիտենականության մեջ Հայր Աստծո նախասահմանությամբ ընտրված են եւ Սուրբ Հոգուց վերստին ծնելով այս կոչին ընտարաճելու եւ այս կոչին ամենօրյա հնազանդությամբ եւ հավատարմությամբ ապրելու նախասահմանված են։ Հիսուսի ետևից գնալու կոչը Աստծո որդի մարդու որդի ետևից գնալու կոչն է։ Հիսուսի ետևից գնալու կոչը Մելքիսեդեկի կարգի պես երկինքներով անցած ու մեկ անգամ միշտ Աստծո սրբության մեջ մեր հավիտենական քավության համար իր անձի մեկ անգամ միշտ պատարակը մատուցող եւ Հայր Աստծուն մեզ հաշտեցնող եւ մեզ համար հավիտենականության մեջ բարեխոսություն անող մեծ քահանայապետ Հիսուսի ետևից գնալու կոչն է ու ոչ թե ուրիշ որևէ մի կոչ։ Հիսուսի ետևից գնալու կոչը մեր Տիրոջ, մեր Փրկչի, մեր Վարդապետի, մեր Հովվապետի հետքերից գնալու կոչն է։ Հիսուսի ետևից գնալու կոչը հավիտենական կյանքի ու երկնային վարձքերի արժանանալու ճանապարհի, ճշմարտության ու կյանքի կոչն է։ Հիսուսի ետևից գնալու կոչը մեր հավատքի առաջնորդի ու կատարելագործողին նայելու եւ նրա օրինակին հետևելու կոչն է։ Նրա հետևից գնալու կոչը սիրելիներ, Տերերի Տեր եւ թագավորների թագավոր, մեր փառած թագավոր Հիսուս Քրիստոսի կոչն է։ Նա իր աշակերտներին հենց առաջին անգամ իսկ կանչելիս նրանց այս բանը ասեց. Եկ իմ ետևից եւ ես քեզ կանեմ Մարտիկ որսած։ Հարցն ամ քեզ, դու գնում ես Հիսուսի ետևից։ Դու ուրացել ես անձդ, եսդ ու պատրաստ ես Հիսուսին հետևելու համար նախատվել, ցավ ու նեղություն կրել, անարտարության ենթակա դառնալ եւ եթե հարկ լինի հալածվել ու չարչարվել։ Մենք շատ գեղեցիկ մի երգ ունենք, որ երբեմն երգում ենք եւ նրա բառերը Հիսուսի ետևի գնացողից պատրաստակամություն է արտահայտում։ Եվ այսպես է ասում այս երգը. Պատրաստ կրելու ցավ նեղություն, պատրաստ երբ փորձանք կան, պատրաստ երբ պետք է որ մնամ տուն եւ ուրիշներ երթան, պատրաստ խոսելու կամ խորելու, պատրաստ մարմնով հոգով, պատրաստ սիրվելու, նախատվելու, ինչ որ տա իր կամքով, թե երթալու, թե կենալու, հոժար եմ իմ դիրքին, թե բարձր եւ թե ցած գործերու պատրաստ ըստ իր կամքին։ Ուրեմն հիմա որ հասկացանք թե ինչպիսի կոչ է Հիսուսի աշակերտության կոչը, այժմ երկրորդ կետում պիտի նայենք այս կոչի պատճառին։ Ինչու է Հիսուս իր աշակերտներին այսպիսի մի կոչ ուղում։ Որն է այս կոչի պատճառը, սկզբունքը։ Նայեցեք Մատթեոս 16:25 համարին։ Կարդում ենք. որովհետև պատճառի պատասխանն է։ Որովհետև ով որ իր անձը ուզի ապրեցնել, կկորցնե նրան, եւ ով որ իր անձը կորցնե ինձ համար, կգտնե նրան։ Ահա պատճառը, որի հիման վրա Հիսուս կոչ է անում իր աշակերտներին իր անունի համար անձնուրացությամբ եւ խաչ վերառնելով զողությամբ գնալ իր ետևից։ Բայց ինչ է նշանակում նա որ ուզի իր անձը ապրեցնել կկորցնի եւ նա որ իր անձը Հիսուսի համար կորցնի կգտնի դրան։ Սա մի տեսակ հանելուկի պես մի բառախաղ է հնչում։
Բայց սիրելիներ, Հիսուսի այս ասած նախադասությունը ոչ հանելուկ է, ոչ էլ բառախաղ, այլ նրա ասածը հավիտենական արդյունք կամ հավիտենական հետևանք ունեցող ճշմարիտ սկզբունք է։ Այս սկզբունքի հիման վրա ու այս պատճառով է, որ Հիսուս բոլոր իր աշակերտներին նրան ամենայն անձնուրացությամբ եւ զոհողության պատրաստակամության հետևելու է կանչում։ Եվ այս հաջորդող համարների մեջ այդ անձ բառը նաև նշանակում է կյանք եւ նաև ուրիշ թարգմանությունների մեջ անձ եւ կյանք բառը նաև թարգմանվել է որպես հոգի։ Ուրեմն այս երեք բառերը անձ, կյանք եւ հոգի հոմանիշներ են։ Տերն ասում է. նա որ այս կյանքում ապրում է միմիայն իր երկրավոր կյանքը ապահովելու համար եւ իր նպատակը կենտրոնացրել է միմիայն իր ֆիզիկական եւ մարմնավոր կյանքում հասնելու աշխարհի տված ամենալավ հանգստին, ուրախության, բարօրության, երջանկության, այսպիսին հավիտենական կյանքը անտեսում է եւ հետեւաբար նա Աստծո հավիտենական երջանկությունն ու թագավորությունը կկորցնի եւ դրան չի ժառանգել։ Սակայն ընդհակառակը այն մարդը, ով Հիսուսի ետևից է գնում, ով նրան հնազանդություն է անում, ով նրա ասացի համեմատ է ապրում ու վարվում, իր երկրավոր կյանքում Հիսուսի համար ինչ կարգի ու չափի էլ որ զոհողություն, հալածանք, նախատինք էլ որ կրի, նա նախընտրում է Հիսուսին հետևելով հալածվել ու նախատվել, բայց մնալ Հիսուսի մեջ հավատքի միջոցով, Աստծո շնորհքով, Տիրոջ հետևելով, այսպիսին հավիտենական կյանքը կժառանգի։ Այսպիսին նույնիսկ պատրաստակամ է Հիսուսով արժանացած իր հավիտենական կյանքի սիրույն, իր երկրավոր կյանքի ընթացքում նեղություն կրել, մինչև անգամ իր երկրավոր կյանքը զոհել, քան թե աշխարհի մեղսալի ժամանակավոր պիղծ կենցաղավարությամբ ապրել, մեղքի հաճույքները որոնել, մեղքից իր հագեցումը փնտրել եւ իր հավիտենական կյանքը կորցնել։ Այսպիսին մեղսալի հակաստվածային բաները իր ականջի ետևն է գցել, դրանցից վազ է անցնում, մեղքի կյանքից վազ է անցնում, մեղքի փորձությունից եւ պսպղուն երևույթներից վազ է անցնում, աշխարհի չափանիշներով միգուցե կորցնում է այնինչ որ մեղքն է իրեն տալիս ու ձեռքից տալիս է այնինչ որ մեղքն ու աշխարհն է հրամցնում, սակայն այսպիսով նա թեպետ աշխարհի չափանիշով որոշ բաներ կորցնում է, օրինակի համար մեղքի կարճատև հաճույքը, բայց նա ձեռք է բերում հավիտենական կյանքը, հավիտենական երջանկությունը, հավիտենական անմեղ, սուրբ, անվերջանալի, անեղծանելի Աստծո առաջին հաճույքները։ Պատճառը, որ Հիսուս կանչում է իր աշակերտներին եւ մեզ գնալ նրա ետևից այն է, որ թեպետ նրա ետևից գնալը իր մեջ ունի հալածանք, նեղություն, նախատինք, զոհողություն ու սուղգին, սակայն այդ բոլորով հանդերձ մենք որպես Հիսուսի ետևից գնացող աշակերտներ բոլոր այս բաները հանձն առնելով ենք ապրում եւ գնում ենք Հիսուսի ետևից ու իրականության մեջ մենք արդեն իսկ Հիսուսից հավիտենական կյանք ստացած դեպի մեր երկնային տունը եւ դեպի մեր երկնային կյանքին ենք արշավում։ Նույնիսկ եթե մենք այս աշխարհում կորցնենք երկրավոր կյանքի հանգստություն, կորցնենք երկրավոր կյանքի համբավ, երկրավոր կյանքի հարստություն, երկրավոր կյանքի հաջողություն, բարօրություն, ուրախություն, հաճույք եւ այլն, սակայն մենք Հիսուսի մեջ ու Հիսուսով բոլոր երկնային ու ամբողջ աստվածային փառքի ժառանգակիցներն ենք։ Նայեցեք ինչ ենք կարդում Հռոմեացիս 8:16-ից սկսյալ։ Աստծո խոսքը այս համարների մեջ մեզ Աստծուն որդեգրվածներիս համար այսպես է վկայում եւ ասում. նույն ինքը հոգին, այսինքն Սուրբ Հոգին, վկայություն է տալիս մեր հոգու հետ։ Ինչ է վկայում Աստծո հոգին մեր հավատացյալներիս հոգու հետ։ Թե մենք որ Աստծո որդիկ ենք ու եթե որդիկ, ապա ժառանգներ էլ։ Ինչի ժառանգ։ Աստծո ժառանգներ եւ Քրիստոսի ժառանգակիցներ, որ թե նրա չարչարանքներին կցորդենք,
փառքին էլ մասնակից լինենք։ Նաև Եփեսացիս 2:6-ի մեջ Աստծո խոսքը մեզ Հիսուսով եւ Աստծո շնորհքով փրկվածներից նկատմամբ ասում է. Աստված մեզ իր շնորհքով փրկելով Հիսուսի հետ մեզ հարույց, այսինքն հարություն տվավ, եւ նրա հետ երկնավորների մեջ մեզ նստեցրեց։ Մենք արդեն երկնավորների մեջ նստեցված վիճակում ենք դիրքով։ Եվ այդ արավ Քրիստոս Հիսուսի մեջ։ Ինչու՞։ Որպեսզի նոր եկող դարերում ապագայի հավիտենականության մեջ հավիտենապես ցույց տա իր շնորհքի գերազանց մեծությունը Քրիստոս Հիսուսի մեզ վրա ցույց տված քաղցրությունով։ Ուրեմն մենք Հիսուսով ժառանգակիցներ ենք Աստծո բոլոր փառքին եւ հավիտենապես ցուցադրությունն ենք երկնքում, թե ինչպես Հիսուսի քաղցրությունը մեր վրա եղավ եւ մենք այդ ցուցադրող ենթականերն ենք հավիտենապես Աստծո փառքի մեջ։ Այս ենք ժառանգում, երբ միգուցե կորցնում ենք մեղքի հաճույքը։ Սա նշանակում է, որ միգուցե հավատացյալներս Հիսուսին հետևելու համար որոշ երկրավոր բաներ ձեռքից տանք, բայց ինչ էլ որ դրանք լինեն, դրանք երբևիցե հավիտենական կյանքի արժանավորության հետ ու հավիտենապես Քրիստոսի մեջ լինելու եւ հավետ տարեր երկնավորների հետ նստելու ու մեզանով Աստծո շնորհքի ցուցադրության առարկա լինելու հետ երբևիցե չեն համապատասխանվում ու չեն համեմատվում։ Հիմա հարց տամ քեզ. արդյոք ինչպես ես անցկացնում երկրավոր կյանքիդ կարճ ու վաղանցիկ օրերը։ Արդյոք ծախսում ես երկրավոր կյանքիդ օրերը հավիտենական կյանքի երջանկության մեջ վայելելու Տիրոջ հավիտենական եւ անվերջանելի երանությունները, կամ թե ոչ միայն ապրում ես միմիայն աչքերդ հառած այս կարճ վաղանցիկ երկրավոր կյանքի, այն էլ մեղքի հաճույքներ վայելելու ձգտումներով, առանց հոգանելու թե ուր պիտի անցկացնես հավիտենականությունդ։ Այս սրա համար է Հիսուս կանչում մեզ գնալ իր ետևից։ Այս է պատճառը, որ նա որ իր կյանքը այստեղ գտնի իր կյանքի նպատակավորումը, նա կկորցնի հավիտենական կյանքը։ Բայց նա որ վազ անցնի մեղքի հաճույքից եւ իր կյանքը թեպետ կորցնի էլ եւ հավիտենականությունը կժառանգի Հիսուսին հետևելով, Հիսուսի ետևից գնալով։ Պիտի վերջացնեմ այս վերջին համարով։ Առաջին Տիմոթեոս 4:8-ի մեջ Տիրոջ խոսքը մեզ այսպես է վստահեցնում, թե Աստված պաշտությունը ամեն բանի համար օգտակար է, թե այժմյան եւ թե գալու կյանքի խոստումներ ունի։ Տերը կամի հաջորդի պատգամով պիտի անդրադառնանք Հիսուսին չհետևելու կորստյան եւ նրա հետևելու հատուցման համար։ Աղոթենք։ Փառք ենք տալիս քեզ մեր Տերը։ Շնորհակալ ենք, որ դու մեզ կանչեցիր։ Շնորհակալ ենք Սուրբ Հոգի Տեր, որ դու մեզ վերածնեցիր, որպեսզի կարողանանք եւ կամենանք Հիսուսի ետևից գնալ։ Հիմա ով Տեր շնորհք արա, որ մենք ամեն օր մեր անձը ուրանանք, ամեն օր մեր խաչը առնենք, ամեն օր մեր երկրավոր կյանքի մեղած հաճույքները սպանենք եւ նրանց չեղյալ համարելով մեր աչքերը տնկենք մեր հավատքի կատարողին եւ կատարելագործին հեղինակին քեզ վրա Տեր Հիսուս Քրիստոս, որպեսզի մենք հավիտենականության մեջ վայելենք այն բաների վրա, որ արդեն դու մեզ դիրքով նստեցրել ես։ Փառք, պատիվ, զորություն միմիայն հիմա եւ հավիտյանս վայել է քեզ, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի։ Ամեն։